Երեխա չունենալու միակ մեղավորը կանայք չեն, մասնագետները նշում են տղամարդու գործոնը հավասարապես կարող է անպտկության պատճառ լինել։ Վերջ տարիների հետազոտությունները Եվրոպայի ուրոլոգների ասոցիացիան եւ բոլոր միջազգային ֆորումները մեծ կազմակերպությունը խոսում են մի երևույթի մասին, որ արդեն իսկ կարելի է հավասարաչափ դիտարկել թե տղամարդու թե կանացի անպտկության պատճառները։ Տղամարդու գործոնով պայմանավորված անպտկություն հանդիպում է զույգերի շուրջ 50%-ի մոտ։ Նշում է ուրոլոգն ու խորհուրդ տալիս բժշկական ստուգումների գնալ երկուսով, ոչ թե միայն կնոջն ուղարկել։ Տղամարդու ռեպրոդուկտիվ ֆունկցիան հասկանալու համար ընդհանրապես մեկ անալիզա պետք, դա սպերմոգրաման է։ Սպերմոգրաման լրիվ ամբողջովին տալիս է պատկերը, խնդիր ունի տղամարդը թե չէ։ Անպտկության առաջացման պատճառները շատ են, վերամշակված ծնունդի կիրառումից մինչև միկրոպլաստիկի օգտագործում։ Պատճառները հորմոնալ շեղումներն են, սուրբ բորբոքային հիվանդություններ, որոնք հետագայում կարող են անցնել քրոնիզացիայի, աղտոտված օդը, ծխելը, հստակ կորելացիա գոյություն ունի ծխող մարդկանց եւ անպտկության տղամարդ ֆակտորով պայմանած անպտկության միջև։ Եթե զույգը հղիություն է պլանավորում, առաջին քայլը ծխելուց հրաժարվելը պետք է լինի։ Կարող է մեր դիտողները հիմա նշեն, որ մեր հարևանը ծխում էր 4 հատ երեխա ունի, դա բախտը բերել է հարևանին։ Մենք ծխելուց անընդհատ խոսում ենք նիկոտինի մասին։ Նիկոտինը ծխած, նիկոտինն է, նիկոտինը վտանգավոր, հա, նիկոտինը վտանգավոր է, ինքը մեր ացետիլխոլինին փոխարինում է օրգանիզմում եւ այլ լի քնթիներ է բերում, բայց իր հետ միաժամանակ անջատվում է մոտավորապես 3000 թունավոր նյութ։ Յուրաքանչյուրը կարողանում է օրգանիզմին վնաս պատճառել տարբեր մակարդակներով։ Անպտղությունը հնարավոր է բուժել, նշում է մասնագետն ու թե կանանց, թե տղամարդկանց հորդորում պաշտպանել օրգանիզմը սթրեսից, որը ևս անպտղության պատճառներից է։ Իսկ բժշկի դիմելու մշակույթը մեր երկրում կամաց-կամաց փոխվում է։ 4 տարի առաջ այսքան շատ չէր դիմելությունը, ինչքան հիմա։ Հիմա արդեն այլ մասնագետներ, գինեկոլոգներն են սկսում հենց առաջնահերթ տղամարդուն հետազոտել ու ուղարկել, հենց առաջին օրվանից, երբ որ կինն է հետազոտվում, սկսել են շատ դիմել, սկսել են մինչև ամուսնանալը դիմել։ Օրգանիզմը միշտ ազդակներ է տալիս, պետք է հետևել դրանց, զբաղվել առողջ ապրելակերպով և շատ ջուր խմել։ Ուրոլոգի խորհուրդներն են։ Ռոզա Խաչատրյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։